Երիտասարդ հայ դիզայներները մեկը մյուսի հետևից հաջողություններ են գրանցում, վերջերս նույնիսկ Kiev Fashion Week-ին ցուցադրվեցին Պարոն Օրդյան, որը նոր նվաճում էր կարելի ասել հայկական նորաձևության աշխարհում։ Եվ մեր սահմանները հատում են նաև ոչ միայն նորաձևության աշխարհի ներկայացուցիչները, այլ նաև մեր երգիչները, երաժիշտները եւ ռոքերները։ Եկանք վերջապես հիմնական թեմային։ Բերեցինք։ Գիտես, որ ես ռոք շատ եմ սիրում։ Գիտեմ։ Բայց այդ թեմայով բացարձակ ոչինչ չեմ խոսել։ Չէ, պիտի խոսեք, պարոն Օրդյան։ Վերջում։ Վերջում, շատ լավ, վերջում։ Բայց հյուրերի վերջը գա, սկիզբը պիտի լինի։ Սկսենք։ Դե սկսենք։ Հյուրերին ներկայացրեք, պարոն Օրդյան, այո։ Դե ու սկսենք։ Հյուրեր ունենք տաղավարում, ինչպես գիտեք, այդպես լինում առավոտուսով, ժամանակ առ ժամանակ հյուրեր ենք ունենում։ Եվ ուզում ենք մեր հյուրերին բարի լույս ասել։ Բարի լույս։ Բարի լույս։ Լավ չեմ ներկայացնում։ Շատ լավ, տաղավարում եմ։ Այսպիսով Որթան Կարմիր խմբի մենեջերիչ Վահան Պողոսյանը, ողջույն Վահան, եւ Դավիթ Գալստյանը, Որթան Կարմիրի բաս գիտարահարը, շնորհակալություն տղաներ օրը հանրային հեռուստաընկերությունում սկսելու համար, հատկապես ռոք երաժիշտների համար բավականին բարդ առավոտյան։ Երկուսով եկան։ Դե ոչինչ, այս անգամ երկուսով թող սկսեն։ Երկու աթոռ պակաս էր։ Երկու աթոռ պակաս էր, բայց ես գիտեմ, որ Վահ Հարավոցյան արտանալը ձեզ համար բավականին մեծ խնդիր է, որ այո, հայ, եթե ռոկը սիրում է գիշեր։ Իհարկե, մանավան որ 3 ժամ ես քնածնում, արդեն մի քիչ դժվար է։ Բայց ինձ համար այդքան էլ դժվար չի։ Ես ինչքան էլ ուշ քնեմ, մեկ էլ շուտ են վեր կենում։ Ամերիկայից հետո ինչպես ադապտացվեցի գիշեր ցերեկին։ Այ շատ դժվար։ Ինչքան ժամանակ անցկացրուք Ամերիկայում, որպես դժվար։ Միշապատը հերիք է, որ վատ լինի ասենք։ Մենք 45 օր համայրա եղանք այնտեղ։ Հա 45 օր։ Այո։ Հա դու երկար ենք եղել։ Լուրջ, լուրջ։ Երբ վերադարձանք, մոտ 10 օր պահանջվեց զուտ ինձ, որ նորից գամես հայկական ժամանակին, մեր վիճակին, հա։ Որտե՞ղ լավ տպավորություններով եկանք, դա օգնեց, որ 10 օրում թե չէ կարողան 45 օր էլ տևեր։ Չէ, չէ, խոստովանեք, որտեղ եղաք, ինչ արի, իհարկե, իհարկե, պիտի պատմեք, այդպես հեշտ չի վերջանալու։ Դե հրավեր ստացանք Կալիֆոռնիայի, հարավային Կալիֆոռնիայի համալսարանից, USC-ա կոչվում է համալսարանը։ Այնտեղ ամեն տարի տեղի ունենում Innovate Armenia փառատոնը, որը նվիրված է հայկական ամեն ինչին, սկսած գիտությունից, արվեստից, կոդավորումից, այո, խմիչքներից, մի խոսքով, երաժշտությունից, ամեն ինչ։ Եվ ամեն տարի այնտեղ համալսարանում հայկական բաժինը, այնտեղ կա հայկական բաժին, կազմակերպում է Innovate Armenia Festival-ը եւ ամբողջ աշխարից հայ տարբեր մասնագիտությունների ներկայացուցիչներին հրավիրում է այնտեղ եւ մաթիկ, այո, այո, the Innovate Armenia։ Եվ որպես երաժիշտներ այս անգամ դուք էիք հրավիրված։ Միայն մենք էինք։ Մենք էլ ենք երաժիշտների ցանկում, այսպես ասած, որովհետեւ կային մոտարապես 4-5 խումբ, որոնք որ ներկայացնում էին իրենց ստեղծագործությունները։ Մենք էլ այդ ոճերի, տարբեր ոճերի, էլեկտրոից սկսած ժողովրդիկներով եւ այլն։ Մենք էլ շատ հարմար ժամանակի հրավերը ստացանք, որովհետեւ պատրաստվում ենք թողարկել մեր լավ ալբոմը հայկական մշակումներով եւ շատ հարմար զուգադիպեց եւ մենք այնտեղ առաջին անգամ ներկայացրեցինք մենք մեր այս լավ ալբոմը։ Բավականին լավ։ Որը ես ունեմ արդեն, դուք արդեն ունեք, որովհետեւ գնալուց առաջ ասացինք, որ նման բան է սպասվում։ Այս մինուսը կնվիրենք ձեզ։ Այո, այո, ես համեստորեն լռում եմ, այո։ Բայց ես մեկ անգամ եւս ցուցադրեմ, հա, պարոն Նորցյան, չնայած ես ինքս ծանոթ եմ եւ Բովանդակությանը եւ Շապիկին, որովհետեւ իմ երաժշտադարանի մի մասն եմ կազմում Որթան Կարմիրի Լաոն, հուսամ դուք էլ որպես ռոքի սիրահար իհարկե, այսինքն ռոքի մեծ սիրահար, մեծ սիրահար, այո, այսինքն ժողովրդական երգեր են ռոքի ոճի մեջ, այո, բայց ոչ միայն, ապա այսինքն հեղինական երգեր էլ կան,
հեղինակային։ Հա, մեր երկերը, մեր ստեղծագործությունը, ամբողջ տեքստը եւ երաժշտությունը մեր։ Գիտեք ինչ, որտեւ էս էլի շեղվելու եմ, կարճ եմ շեղվում։ Պարոնորցյան, երբ որ հայկական մեղեդիներից են խոսում, հայկական սրանք առհասարակ հայկական մի տեսակ կոմիտաս են գնում, մեղմություն կա, մաքրություն կա, հանդա լռություն կա, կամ դուդուկը էլ այդ մեղմությունը, բայց Հայաստանին որ վերևից նայում ես, ոմանք ժայռեր են, բայց սկսում ենք իրար հասկանալ, չէ՞, ժայռեր են, ոչ մենակ կոմիտասը, այսինքն միջով կոմիտասը նախ մենք ունեցել ենք երաժշտություն, կոմիտասը ուղակի մշակել է, հետո մեր երաժշտության մեջ շատ տարբեր տիպի ժողովրդական երաժշտություն կա, կա ժողովրդական աշուղական, կա ժողովրդական գեղշկական, կա ժողովրդական օրորոցային, կա ժողովրդական խորագիր ունենք, ռազմական, չէ՞, երաժշտություններ, քոչարի ունենք, ռազմական պարեղանակներ, նաև ամբողջովին ռոք երաժշտություն։ Էդ է, էլի, այսինքն հիմքերը կան, այնպես պատահական չի, որ ռոքը էստեղից է առաջացել, ախր Հայաստանից։ Իհարկե, եթե մարդկությունը այս հայկական լեռնաշխարից է, ասում եմ, առաջացել, ուրեմն ռոքն էլ է էստեղից։ Եթե մի քիչ ավելի կոնկրետանանք, Վանաձորից պիտի առաջացած լինի։ Միանշանակ չմոռանաք Վանաձորի ռոքային պատմությունը։ Բայց բազմանշանակ է, ասում եմ։ Եթե Վանաձորը իդեպից համար շատ իմաստով իհարկե ֆենոմենալ է։ Մեր համար է։ Սա մասին շատ երկար կարող ենք խոսել, բայց խնդրում եմ, եկեք ձեր շրջագայության մասին խոսենք, հասկանանք որ քաղաքներում եղաք, ինչ համերգներ տեղի ունեցան եւ ունկնդիրները հիմնականում հայեր էին, թե նաեւ ունեինք ամերիկաբնակ, ամերիկացի։ Այո, ունեինք եւ հայեր, որոնք կազմում էին մեծ ամասնությունը, եւ ամերիկաբնակ ունկնդիրներ, որոնք նույնպես շատ լավ ընթունեցին։ Ես հիմա կնշեմ մի քանի կարևոր Դավիթներն է, էլի Վահան ջան։ Հա, դեմ ես ուրեմն ասեմ Վիսկեի Գոգոն, Դավիթն էլ կպատմի Թեքսասի համերգի մասին։ Շատ լավ։ Հոլիվուդում նվագեցինք հանրահայտ Վիսկեի Գոգո ակումբում, որ հայտնի է նրանով, որ 64 թվից կա եւ ովքեր են այդ արդեր։ Այնտեղ նվագել են բոլորը, այն բոլոր ռոք են մեծությունները այնտեղ նվագել են, մեր System of a Down-ը նույնպես, մեր համար մեծ այդպես ոգևորություն էր այնտեղ նվագել եւ հայկական շուրջ պարպարվեց այնտեղ, մեր լեբլեբիջների խմբեր երկի տակ, հայկական դրոշ ծածանվեց եւ այլն։ Շատ տպավորված ենք, իմ համար ամենատպավորիչ համերգներից Վիսկեի Գոգոն էր, Դավիթը թող ասի Թեքսասի Վեյքո քաղաքում համերգից։ Ուրեմն, քանի որ Թեքսասի հայ համայնքը մտադիր է այս եկող տարին, այս 2018 թվականին արդեն այս տարի լոբինգ անի հայկական ցեղասպանության հարցով եւ ստիպի ղեկավարությանը ընդունել, դա այս մի շարք ծրագրեր են իրականացվում, որից մի մասը եւ հենց այդ մի համերգ էր, որտեղ մենք էինք նվագում եւ ինչը պետք էր նկարահանվում էր եւ եթեր պետք է տրվեր, մոտ 20 միլիոնանոց ինչ որ հեռուստատեսություն ունեց, հեռուստադիտող ունեցող, հեռուստատեսություններում եւ այդտեղ այդ ամեն ինչը նկարահանվեց եւ պետք էր եթեր տրվեր։ Եվ եթեր տրվեց։ Կարևորությունը այդքանով էր։ Բայց ինձ համար ամենահետաքրքիրը այն էր, որ մեզ համար պարզ է, որ մեր երաժշտությունը մեզ հետաքրքիր է, մեր ազգային երաժշտությունն է, ինչ որտեղ գենետիկ հիշողությամբ եւ ամեն ինչով մեզ հետաքրքիր է։ Եվ մեր խնդիրներն է, մեր ցավն է, մեզ հետաքրքիր է, ինձ համար հետաքրքիր է, ինչքանով է դա ամերիկացուն հետաքրքիր կա։ Հավանաբար հետո Facebook-ում ընկերությունների առաջարկերի քանակով էլ էիք հասկանում, որ շատ են եղել ոչ ազգությամբ հայ ունկնդիրները, հա։ Անընդհատ բաժանորդագրվում են մեր կայքին, կայքում կա բաժանորդագրվելու տեղ, որտեղ որ մենք նորություններ պարբերաբար ուղարկում ենք, եւ մեր շրջագայությունից հետո կարելի ասել օրը մի
10-20 բաժանորդագրությունը ալնում ու անընդհատ։ Եվ ապլոդներ էի հավաքում։ Ես ու Հերինեն շատ դաժան մարդիկ ենք։ Այս պահին դուք ունեք 30 վայրկյան։ Թող ամփոփեն։ 30 վայրկյան։ 30 վայրկյան։ Ուրեմն պետք է անցած տոները շնորհավորենք եւ բոլորին մաղթենք հաջողություն ու թող ռոքը իրանց կյանքում շատ լինի։ Եվ նշենք, որ անցյալ տարին նշանակալից էր ձեզ համար ալբոմի շնորհանդեսով։ Այո, ծրագրեր ունեք, ծրագրեր։ Ծրագրերն էլ դե 38 վայրկյան ունեք դեռ։ Կարևորագույն ծրագրերի ձենակ կլինի, որ մեզ հաջողվի նորից մեկնել Միացյալ Նահանգներ, եւ երկրորդ կարևորը, որ ուզում ենք շրջագայություն անենք Հայաստանում, Հայաստանի մարզերում եւ ուզում ենք նաեւ Արցախ հասնել, որովհետեւ մեր մեծ ցանկություններից մեկն է այնտեղ մի հատ մեծ համերգ ունենանք։ Ուրեմն Հայաստանում, Արցախում ձեզ լսելու ենք այս տարի 2018-ին։ Այո, այո։ Դե, ուրեմն այդ հեռանկարով էլ թույլ տվեք շնորհակալություն ասել եւ ստեյցիոն ասել։ Այո, շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Շնորհակալություն, սիրով կսպասենք նորությունների, որոնց մասին կխոսենք այս տաղավարում։